cercando di più. Երաժշտություն ու սեր, շատ սեր, միայն մեկ երեկո հանրահայտ ու սիրված երգչուհու հետ։ Ակվակալենտեի հանրահայտ The Show դահլիճում հուլիսի 13-ին կկայանա Սիրուշոյի սիրային երգերի երեկոն։ Այս համերգի տոմսերը Հայաստանում սպառվել են հաշված րոպեների ընթացքում։ Իսկ հիմա այդ սիրառատ երեկոն կարող են վայելել Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցները։ Հուլիսի 13-ին, ժամը 18:30-ին։ Միայն մեկ օր, հատուկ ձեզ համար։ Գլխավոր հովանավոր LA Solar Group, մեր տանիքի տակ դուք ապահով եք։ Հովանավորներն են Larissa's Drapery, բարձրաճաշակ վարակույրների մասնագիտացված խանութ-սրահ, Sherman Way Marketplace, հատընտիր ապրանքներ և մշտապես թարմ մթերք, Գարիկի մոտ Vacation Rentals, լավագույն հանգիստը Գարիկի մոտ է։ Գերի Դաղլյան Law Group, մեքենաների պատահարների ձեր վստահելի փաստաբանը։ Auto House Body Shop, եթե ավտոմեքենաների վերանորոգում, ապա միայն Auto House Body Shop-ում։ Full House Restaurant, անցկացրեք ձեր գեղեցիկ միջոցառումները մեզ մոտ։ NN Group-ը ներկայացնում է տատիկի պատրաստված ավանդական թթուների տեսականին։ Avenue de Flore, յուրահատուկ եւ օրիգինալ ծաղկի փնջեր ձեր կյանքի լավագույն առիթների համար։ Elite Sanitation Incorporation, Frontier Windows and Doors, ամենավորակյալ դռներն ու պատուհանները միայն մեզ մոտ։ Royal Travels and Tours, տարբեր ուղություններով ճանապարհորդության ձեր վստահելի գործընկերը։ Golden Crown ընկերությունը իր արմավիշ բարիքներով, արմավիշ հայրենիքի համնու հոտը։ Grigorian Law Group, Trustee եւ կտակի ձեր լավագույն լոյերը։ Հայ Իվենթ, ձեր միջոցառումները վստահեք մեզ։